Բարի երեկո Հայաստանի հպարտ քաղաքացի։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին պաշտոնը ստանձնելու կապակցությամբ շնորհավորական ուղերձ է հղել Գերմանիայի Դաշնային Հանրապետության Դաշնային կանսլեր Անգելա Մերկելը։ Ուղերձում ասված է. «Հարգարժան պարոն վարչապետ, սրտան շնորհավորում եմ ձեզ ընտրվելու կապակցությամբ։ Որպես սուսալի գործընկեր Գերմանիայի Դաշնային Հանրապետությունը շարունակելու է աջակցել Հայաստանի Հանրապետությանը արդիականացման և բարեփոխումների իրականացման ընթացքում և ջանքերը գործադրելու երկկողմ բարեկամական հարաբերությունները խորացնելու նաև տարածաշրջանի քաղաք զարգացման ուղղությամբ։ Մեծապես ողջունում եմ, որ վերջին օրերի և շաբաթների քաղաքական գործընթացների բոլոր մասնակիցները դրսևորեցին պատասխանատվության բարձր զգացում, ի բարօրություն հայ ժողովրդի կառավարության ձևավորման և ձեր պաշտոնավարման ընթացքում մաղթում եմ ձեզ հաջողություն և ամենայն բարիք։ Հայկական կողմի նախաձեռնությամբ Հայաստանի և Վրաստանի վարչապետների միջև կայացել է հեռախոսազրույց։ Վրաստանի վարչապետ Գեորգի Կվիրիկաշվիլին Նիկոլ Փաշինյանին շնորհավորել է Հայաստանի Հանրապետության վարչապետ ընտրվելու կապակցությամբ։ Կողմերը ընդգծել են երկու երկրների միջև առկա ավանդական բարի դրացիական հարաբերությունների առավել խորացման կարևորությունը։ Հայաստանի վարչապետը իր հերթին նշել է, որ Վրաստանի և Հայաստանի գործակցությունը պետք է զարգանա աշխարհաքաղաքական գործոններից զատ։ Նրա խոսքով կարևոր է, որ երկկողմ տնտեսական գործակցությունը համապատասխանի երկու երկրների միջև առկա հատուկ կապերին։ Գեորգի Կվիրիկաշվիլին Նիկոլ Փաշինյանին հրավիրել է Վրաստան և ևս մեկ անգամ պատրաստակամություն հայտնել էլ ավելի զարգացնել Հայաստանի հետ հարաբերությունները։ Այս վերջին շաբաթներն աննախադեպ միջազգային ուշադրություն սևեռեցին Հայաստանի վրա անարդար հասարակական կարգից և անարդյունավետ տնտեսական մոդելից զայրացած տասնյակ հազարավոր քաղաքացիներ դուրս եկան փողոց իրենց բողոքը հայտնելու ավելի լավ ու ավելի ժողովրդավարական ապագայի համար։ Գրում է գործարար Հայաստանի զարգացման նախաձեռնություններ հիմնադրամի համահիմնադիր, Ավրորա Մարդասիրական նախաձեռնության համահիմնադիր Ռուբեն Վարդանյանը, հեղինակավոր Financial Times-ում։ Նիկոլ Փաշինյանի վարչապետ ընտրվելով փակվեց մի երկար և բարդ գլուխ և նոր գլուխ բացվեց լի հնարավորություններով և անորոշությամբ։ Հայաստանը կարող է դառնալ այլ երկրների համար փարոս, եթե բարեհաջող կերպով վերափոխի իր կառավարման համակարգը, մնալով խաղաղ և հետևելով իր նոր սահմանադրությանը։ Սա ջրբաժանի պահ է Հայաստանի համար, գրում է Ռուբեն Վարդանյանը։ Նրա խոսքով անկախությունից 1 դար անց Հայաստանը նաև միջազգային ասպարեզում հայկական ինքնությունը խոցելի է մնում։ Մենք ունենք հազվադեպ և անսպասելի հնարավորություն մեր երկիրը կենսունակ ժամանակակից ապահով խաղաղ և առաջադեմ երկրի վերափոխելու համար, կարծում է գործարարը։ Կարևոր է նշել, որ սա մեկ մարդու հաղթանակ չէ, այլ ամբողջ ժողովրդի և մասնավորապես մեր երիտասարդների հաղթանակը հավելում ենամ։ Ռուսաստանի հայ համայնքի մի քանի տասնյակ ներկայացուցիչներ ի նշան բողոքի փակել են Կոմսոմոլսկայա պրավդա ռադիոկայանի մոսկովյան գրասենյակի մուտքը։ Հայ համայնքի երիտասարդ ներկայացուցիչները հավաքվել են իրենց բողոքը արտահայտելու օրեր առաջ ռադիոկայանի եթերում ռուս փորձագետներ Միխայիլ Լեոնտևի և Միխայիլ Յուրիևի Հայաստանի հասցեին հնչեցրած աղմկահարույց հայտարարությունների վերաբերյալ։ Հնարավոր բախումները կանխելու նպատակով խմբագրության շենքի մոտ են ժամանել ոստիկանության հատուկ նշանակության ջոկատները, սակայն ավելորդ քաշքշուքից հաջողվել է խուսափել։ Հայ երիտասարդները շրջափակել են շենքը և փակել դրա մուտքը, ներողություն պահանջելով ռուս փորձագետներից։ Հայաստանի ու հայ ազգի հասցեին վիրավորական և ազգայնական բնույթի արտահայտությունների համար, սակայն նրանք այդպես էլ ներողություն չեն խնդրել և եթեր մտնելով առաջինն անդրադարձել են աղմուկ բարձրացրած թեմային, պնդելով, որ հայերին ընկալում են որպես յուրային և ներողություն խնդրելու կարիք չեն զգում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ ցանկանում է Իրանի հետ լավ գործարք կատարել, համատեղ համապարփակ գործողությունների ծրագրից դուրս գալուց հետո։ Նա անգծել է, որ Վաշինգտոնը Իրանի դեմ կսահմանի ամենախիստ պատժամիջոցները, իսկ Միացյալ Նահանգները պետք է նրանց ռազմաբազաներն այցելելու հնարավորություն ունենա, վստահ լինելու համար, որ նրանք ստվերով չեն զբաղվում։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը և Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հեռախոսով քննարկել են Իրանի համատեղ համապարփակ գործողությունների ծրագրից Միացյալ Նահանգների դուրս գալը։ Ծրագրի պահպանումը սկզբունքորեն կարևոր նշանակություն ունի միջազգային և տարածաշրջանային անվտանգության համար, նաև գլոբալ չտարածման ռեժիմի համար։ Գերմանիայի կանսլեր Անգելա Մերկելը Իրանի նախագահ Հասան Ռոհանիի հետ հեռախոսազրույցում առաջարկել է շահագրգիռ երկրների ներգրավմամբ քննարկել Իրանի հրթիռային ծրագիրը։ Գերմանիայի կանսլեր Անգելա Մերկելը ճիշտ չի համարում իրանական միջուկային ծրագրի վերաբերյալ համաձայնագրից Միացյալ Նահանգների դուրս գալու որոշումը, ինչը խարխլում է հավատը աշխարհակարգի հանդեպ։ Միացյալ Նահանգների որոշումը նա անհանգստության և ափսոսանքի պատճառ է համարել։ Այսպիսին էր մայիսի 11-ի միջազգային լրահոսը։